Հորիզոնի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը, ստուդիայում աշխատում է Վրուիր Թադևոսյանը, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ինչպես ամեն աշխատանքային օր, այսօր ևս հանդիպում ենք աշխարհում օրակարգ փոխող նորությունների մանրամասներով։ Ամենաթարմ ու հրատապ լուրերին առաջինը ծանոթանալու համար միացեք մեզ ինչպես Facebook-ում ու YouTube-ում, այնպես էլ Telegram-ի մեր պաշտոնական ալիքում։ Իսկ հիմա օրվա գլխավոր թեմաները։ Նախ, Ամերիկայի Միացյալ Նահանգների Ներկայացուցիչների Պալատը նոր բանաձև է ընդունել, որով կոչ է անում ազատ արձակել հայ գերիներին։ Նոր հայտարարության մասին իր Facebook-յան էջում գրել է Կոնգրեսական Ադամ Շիֆը, մեջբերում եմ, Արցախում պատերազմի ավարտից ավելի քան 100 օր անց շուրջ 200 հայզին ծառայողներ ու քաղաքական անձինք Ադրբեջանում պահվում են բանտերում, եւ քիչ բան է հայտնի նրանց վիճակի, բուժվելու կամ ապահովության մասին։ Նրանց շարունակվող գերությունը Ժնևի կոնվենցիաների եւ պատերազմը դադարեցնելու նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Ադրբեջանի պարտավորությունների ուղիղ խախտում է։ Դա բացարձակապես անընդունելի է եւ փաստաթղթավորված ներողություն անընդունելի է եւ հաշվի առնելով պատերազմի ընթացքում ադրբեջանական ուժերի կատարած փաստաթղթավորված վայրագությունները, բոլոր պատճառները կան վախենալու այս գերիների անվտանգության համար, մեջբերման ավարտը։ Դեմոկրատական կուսակցության անդամ ազդեցիկ կոնգրեսական Շիֆը նաև նշել է, որ բանաձևն ունի թե դեմոկրատական, թե հանրապետական կոնգրեսականների աջակցությունը։ Ես հպարտեմ ներկայացնելու ներկայացուցիչների տան բանաձև կոչանելով անհապաղ ազատ արձակել ձերբակալվածներին եւ երկուսակցական աջակցություն ունենալ հայկական հարցերով կոնգրեսական հանձնախմբին, նշել է Ադամ Շիֆը։ Նա նաեւ ընդգծել է, որ Ադրբեջանը պարտավոր է առանց հետաձգման ազատ արձակել հայ գերիներին եւ նրանք պետք է իմանան, որ դա չկատարելը պարզապես ցույց կտա նրանց արհամարանքը մարդու իրավունքների հանդեպ եւ Բաքվի ռեժիմի հետ Միացյալ Նահանգների հարաբերությունները վերագնահատելու անհրաժեշտություն է։ Նա նաև նշել է, որ Միացյալ Նահանգները պետք է օգտագործի դիվանագիտական բոլոր հասանելի միջոցները, ապահովելու, որ գերիները շուտ ապույտ եւ ապահով ազատ արձակվեն եւ Ադրբեջանի վրա պատասխանատվություն դնի մարդու իրավունքների շարունակվող խախտումների համար։ Ադամ Շիֆը կոնգրեսի անդամի իր էջում տեղադրված հայտարարությամբ տեղեկացնում է, որ բանաձևի նախագիծը ներկայացրել են հայկական հարցերով հանձնախմբի անդամներ երկու կուսակցություններից, իրենից բացի հանրապետականներ Գուս Բիլարիքսը, Դեյվիդ Վալադաուն եւ դեմոկրատներ Ֆրենկ Փալոնն ու Ջեքի Սպայերը։ Հանձնախմբի 31 անդամները հավանություն են տվել բանաձևի նախագծին։ Փաստաթղթում նշված է նաեւ, որ ըստ Ժնևյան կոնվենցիաների ու Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի կողմից նոյեմբերի 9-ի ստորագրված հայտարարության, բոլոր կողմերը պարտավոր են ազատ արձակել կալանավորվածներին։ Նշվում է, որ Հայաստանն ամբողջովին կատարել է իր պարտավորությունը, բայց Ադրբեջանի կառավարությունը շարունակում է խեղաթյուրել ռազմագերիների կարգավիճակը, փորձելով արդարացնել նրանց գերության մեջ պահելը։ Բանաձևն ԱՄՆ-ի պետդեպարտամենտին կոչ է անում փոխգործակցել Ադրբեջանի իշխանությունների հետ, այդ թվում նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի միջոցով պահանջելու անհապաղ ազատ արձակել ռազմագերիներին ու գերեվարված քաղաքացիական անձանց։ Թեման շարունակելով, հանրապետական կոնգրեսական Գուս Բիլիրակիսը ասել է, թե ռազմական գործողությունների դադարեցումից ամիսներ անց հայ ռազմագերիների շարունակվող բանտարկությունը կտրականապես անընդունելի է։ Մեջբերում եմ, դա Ժնևի կոնվենցիաների եւ միջազգային օրենքի ուղիղ խախտում է եւ Ադրբեջանը պետք է դադարեցնի մարդու իրավունքների խախտումներն ու անհապաղ ազատ արձակի գերեվարված զինվորներին, նշել է կոնգրեսականը։ Դեմոկրատ Ֆրենկ Փալոնը նշել է, որ Հայաստանն ամբողջությամբ կատարել է նոյեմբերի 9-ի հայտարարության պարտավորությունները, իսկ Ադրբեջանը ոչ։ Մեջբերում եմ, փոխարենը Ալիևի ռեժիմն այդ մարդկանց որպես մանրադրամ է օգտագործում, հրաժարվելով ազատ արձակել նրանց, նույնիսկ զրկելով մարդասիրական օգնությունից, քանի դեռ չեն կատարվել նրանց բոլոր պահանջները։ Այս բանաձևն ուժեղ ազդանշան է, որ Միացյալ Նահանգները կարող է եւ պետք է առանցքային դերակատարություն ունենա այս խնդիրը լուծելու համար, ճնշում գործադրելով Ալիևի վրա ազատ արձակելու այդ մարդկանց եւ դադարեցնելու նրա կողմից սրի շարունակվող թափահարումները։ Փալոնը նշել է, որ բանաձևը կօգնի վերակենտրոնացնելու Միացյալ Նահանգների ջանքերը հարավային Կովկասում եւ աշխատելու հակամարտության առավել խաղաղ, երկարատև հանգուցալուծման ուղղությամբ։
David Valadon դատապարտել է Ադրբեջանի նոյեմբերի 9-ի հայտարարությունը չկատարելու համար եւ հորդորել անհապաղ վերադարձնել բոլոր գերիներին։ Jack Spire-ն էլ ասել է, թե անօրինական կալանքից բացի հիմա գիտենք, որ Ադրբեջանը կալանքի տակ գտնվողներին ենթարկել է բռնությունների ու նվաստացուցիչ վերաբերմունքի, ինչը կոնգրեսականի խոսքով ցնցում է խիղճը։ Նա վկայակոչել է Human Rights Watch-ի փաստաթղթավորված զեկույցը, կոնկրետ օրինակներով նշել խաղաղ բնակիչներ 79-ամյա Էդուարդ Շախելձյանի եւ Արսեն Ղարախանյանի մահապատիժները ադրբեջանցիների կողմից։ Գերիների վերադարձի եւ անհետ կորած անձանց հայտնաբերման ուղղությամբ տարվող աշխատանքների թեման քննարկել են Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը եւ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Վերջինս Նախագահին է ներկայացրել Սյունիքում բնակիչների իրավունքների երաշխավորման նպատակով ապառազմականացված անվտանգության գոտի ստեղծելու իր հայեցակարգը։ Արման Թաթոյանը շեշտել է, որ սահմաններին առնչվող գործընթացն իրականացվում է Ադրբեջանի կողմից պատերազմի բացահայտ սպառնալիքի, ադրբեջանական բարձրագույն իշխանությունների հայացյացության պետական քաղաքականության պայմաններում։ Դրանից բացի, ըստ Թաթոյանի, ադրբեջանական զինված ուժերի ծառայողները կրակոցներ են արձակում Սյունիքի մարզի գյուղերի անմիջական հարևանությամբ, ինչը լրջորեն վտանգում է բնակիչների կյանքի իրավունքն ու նրանց ֆիզիկական անվտանգությունը։ Բնակիչների իրավունքների տեսանկյունից սադրանք ու անհանգստություն են առաջացրել ադրբեջանական զինվորականների, ցուցանակների ու դրոշների առկայությունը Սյունիքի համայնքների միջև ճանապարհներին, առկա են նաև սեփականության իրավունքի կոպիտ խախտումները։ Արմեն Սարգսյանը ընդգծել է, որ Ադրբեջանի ու Հայաստանի միջև պաշտոնապես սահմանագծում ու սահմանազատում կատարված չեն, ինչը նշանակում է, որ պետական սահմանների որոշման գործընթացն իրավական տեսանկյունից այս պահին առնվազն անորոշ է։ Սրան գումարվում են նաև Սյունիքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների խախտումները կամ դրանց էական վտանգը։ Ռուսական խաղապահ զորախմբի ինժեներական ստորաբաժանումներն էլ շարունակում են պայթուցիկ առարկաներ ոչնչացնել Լեռնային Ղարաբաղի տարածքում, տեղեկությունը հայտնում է Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Վերջին մեկ օրում ռուսին ծառայողները Բալիջա հատուկ զորավարժանանում ոչնչացրել են շուրջ 120 պայթյունավտանգ առարկա, որոնց թվում եղել են տարբեր տրամաչափի ականներ ու հրետանային արկեր, ասված է հաղորդագրության մեջ։ Պայթյունավտանգ առարկաների ոչնչացման աշխատանքներին մասնակցում է ռուսական խաղապահ զորակազմի շուրջ 10 զինծառայող։ Մարտական գործողություններից տուժած շրջաններում ռուս խաղապահների աջակցությամբ շարունակում է կենսական ինժեներական հաղորդակցությունների վերականգնումը։ Նոյեմբերի 9-ի Երակոգմ հայտարարությունը շարունակում է քննարկումների կիզակետում մնալ։ Դա վերանայման ենթակա է, այսպես է կարծում Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար դեսպան Արման Նավասարզյանը։ Նրա հետ հանդիպել ու զրուցել եմ գործընկերուհի Զյանա Գաբրիելյանը, տեսանյութը հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Պաշտոնական Բաքուն միակողմանի աշխատանքներ է տանում Ռուսաստան-Ադրբեջան-Հայաստան երակողմ համաձայնագրի 9-րդ կետի տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման իրագործման ուղղությամբ։ Էրդողանն առաջարկում է հանդիպում անցկացնել ռուս, թուրք եւ ադրբեջանցի փորձագետների միջև Արցախում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում վերականգնվող տրանսպորտային ուղիների հարցը քննարկելու համար։ Բաքուն առաջարկում է Ադրբեջանի տարածքով, մասնավորապես Նախիջևանով, երկաթգից բացել Ռուսաստանից Հայաստան եւ Իրան։ Այդ իրադարձություններին զուգահեռ օրեր առաջ, փետրվարի 14-ին, Ալիևը մասնակցեց Հորադի Զագբենդ երկաթուղու կառուցման աշխատանքներին, այն Բաքվի եւ Նախիջևանի միջև կապող օղակը, ստեղծելով այսպես կոչված թուրանական միջանցք։ Օրախնդիր հարցերի շուրջ անդրադարձը Հայաստանի Հանրապետության նախկին փոխարտգործնախարար, Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանի հետ։ Թուրանական հարցը պետք է լինի մեզ համար մեկ խնդիրը։ Երբ որ խոսում են ապաշրջափակումից, երբ որ թուրքական կողմը եւ Ադրբեջանը ասում են, որ մեղրիով պետք է միջանցք բացվի, գնացքը այնտեղ կառուցվի, երկաթգից եւ այլն, սրանք շատ հերուն գնացող վտանգավոր միտումներ են, որի վրա մենք պետք է ոչ միայն
հատուկ սևերուն ուշադրություն դարձնենք, այլև հասկանանք, թե ինչ է կատարվում։ Հիմա երբ որ մենք որոշ ղեկավարներ մեր իշխանություններից ասում են, որ գիտեք, ճանապարհները կբացվի, մենք կհարստանանք, կհարստանանք խաղաղություն կլինի եւ այլն, դա քաղաքական կարճատեսություն է, եթե չասեմ բլեֆ է, որովհետեւ այդ ձևի Թուրքիան պարզապես Հայաստանը կանեացնի։ Պարոն Նավասարդյան, ասում են, թե այս պատերազմում հա տանուլ է տվել նաև Ադրբեջանը։ Եվ Ռուսաստանը որքանով թույլ կտա, որ Թուրքիան եւս խաղա Անդրկովկասում։ Ռուսաստանը ինքը շատ մեծ խնդիրներ ունի։ Թուրքիան այսօր ամեն ինչ անում է ոչ միայն Կովկասում ամրանալու, ոչ միայն տարածելու իր պանթուրքիստական քաղաքականության շոշափուկները, այլև նա դա փորձում է տարածել նաև Ռուսաստանի վրա, մինչև Յակուտիա։ Եթե տեսնեք նրանց սարքած քարտեզները գծած, պարզապես կզարմանաք, Ռուսաստանը շատ լավ գիտի դա։ Հա, եւ այստեղ հիմա Ուկրաինայի խնդիրը կա, որին նա փաստորեն փորձում է զինել եւ փորձում է համագործակցել ընդդեմ առաջին հերթին Ղրիմի, միջին ուրեմն ասիական պետություններում, Կովկասը արդեն ասեցինք։ Այնպես որ մենք ապրում ենք շատ եւ անհանգիստ եւ ես կասեի ինչ որ միտեղ վտանգավոր ժամանակներում, որովհետեւ ստեղծվում է նոր աշխարհակարգ, սա պետք է մենք շատ լավ հասկանանք, հա, եւ եթե այստեղ հիմա բախվում են մեծ տերությունների եւ ոչ միայն մեծ տերությունների շահերը աշխարհակաղակական հետաքրությունների շրջանակներում, Դիանա, այլև այստեղ տեղի է ունենում նոր աշխարհակարգի ստեղծման գործընթաց եւ իր բոլոր բացասական եւ վտանգավոր կողմերով, եւ դրա էպիկենտրոնը հանդիսանում է մեծ մերձավոր արևելքը, եւ նրա կիզակետում գտնվում է Հայաստանը։ Մենք պարտություն կրեցինք եւ աստիճանաբար հիմա մաս առ մաս արդեն Հայաստանի տարածքն են սկսում խլել, կրծել, այսպես ասած, եւ մենք ոչինչ չենք անում փաստորեն։ Դրա համար այսօրվա իշխանությունները ի վիճակի չեն այս դրությունից դուրս գալու։ Այդ 9 կետանոց պայմանագիրը, որ պայմանագիր էլ չի, դա թուղթ է, դա հետո պետք է դառնալու է պայմանագիր, որպեսզի դա հնարավոր լինի վերանայել, վերախմբագրել եւ վերաիմաստավորել, դա պետք է բոլորովին այլ թիմ, բոլորովին այլ քաղաքական, ուրեմն, ստրուկտուրա, կառուցվածք։ Մենք այն բանի հասանք, որ մեզ հետ դուք սկզբից ասացիք, մեզ հետ ոչ ոք հաշվի չի նստում, որտեվ մենք դադարել ենք դառնալու, հասկանում եք, սուբյեկտ, մենք դադարել ենք դառնալու կողմ։ Եվ ամենակարևոր բանը քաղաքականության մեջ մենք կորցրել ենք մեր սուվերենության, ինքնիշխանության իրավունքը, եւ դրսում սահմաններ, այնտեղ տարածքներ եւ այլն եւ այլ, եւ ներսում ինչ է կատարվում հիմա Հայաստանում։ Տեսեք, իք դուրս եկեք փողոց, այսօրվա իշխանությունը չեն կարողանում կառավարել։ Ըստ էության այնինչ կատարվում է մեր երկրում, յուրաքանչյուրս տեսնում ենք, այո, դա գիտենք, բայց ամեն ինչ այնքան էլ հարթ չէ նաև Ադրբեջանում։ Այստեղ կան թաքնված գործընթացներ, որոնց մասին քիչ անց կներկայացնենք տեսանյութ։ Իրականում Ադրբեջանը, այո, հաղթանակած երկիր է, որը ջախջախիչ պարտության է մատնել իր թշնամուն ընդ որում ոչ միայն մարտադաշտում, այլ նաև քաղաքական հարթակում, բայց թե ինչ է կատարվում այնտեղ խոսքի ազատության եւ առհասարակ ներքաղաքական կյանքում, մանրամասները ներկայացնում են Civilnet-ի մեր գործընկերները, միասին դիտենք տեսանյութը։ Մարտի 15-ից 16-ը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կրկին այցելել է գրավյալ տարածքներ, լինելով նաև Հադրութում եւ Շուշիում։ Հադրութում նա դրել է Հադրութ Ջաբրայել Շուկուրբելի ճանապարհի սկիզբը, որը միանալով Հաջի Քաբուլ Մնջավան Սյունիք ճանապարհին կազմելու է 43 կիլոմետր։ Ըստ նախագծի, շուտով կառուցվելու է նաև Բարդա-Աղդամ եւ Հորադիս-Զանգելան ճանապարհները։ Այսի ընթացքում Ալիևը հայկական եկեղեցիները անվանելով աղվանական, նշել է, թե իբր հայկական կողմը գրեվ տարածքներում հետևողականորեն ոչնչացրել է ադրբեջանական կոթողները, մասնավորապես 67 մսկիթից թողնելով 2-ը։ Վերջինս հերքելով այն տեղեկությունները, թե Ադրբեջանը գրավել է միայն 7 շրջաններ, թվարկել է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի գրաված տարածքները, համարելով, թե Ադրբեջանը վերականգնել է տարածքային ամբողջականությունը։ Ալիևի այցը հարուցել է ներքաղաքական քննարկումներ։ Անդիմադիր հայացքներ ունեցող քաղաքագետ Արաստուն Օրուջլուն խոսել է նոր պատերազմի հավանականության մասին։
մասին։ Ինչ շատ են հարցնում, պատերազմ լինելու է, թե չէ, եւ արդյոք Ադրբեջանը դրան պատրաստ է։ Ես կասեմ, որ դրա հավանականությունը միշտ կա, ասել է Օրուջլուն, հիմնավորելով, թե Հայաստանը շարունակում է զինված ուժեր տեղափոխել Ղարաբաղ հայերով բնակեցված շրջաններ։ Նրա համոզմամբ Ռուսաստանն ակնհայտորեն օգնում է հայկական կողմին ունենալով այլ նպատակներ, ուստի Ադրբեջանը պետք է վերահսկի Լաչինի միջանցքը ռուս խաղաղապահ ուժերի հետ։ Ժողովրդական ճակատի առաջնորդ Ալի Քարիմլին կոշտքնադատել է Ալիևի հայտարարությունները, թե Ղարաբաղյան հիմնախնդիրը վերջացել է։ Այդ դեպքում ինչու չես այցելում Խանքենդի, Աղդարա, Խոջալու, կամ եթե խնդիրն ավարտվել է, ապա ինչու ենք այդքան զինվում, միտքն ավարտել է Քարիմլին։ Նա նաև խոսել է 146 քաղբանտարկյալի մասին, իշխանություններից պահանջելով նրանց ազատ արձակել Նովրոզին ընդառաջ։ Երկրի իշխանությունները ընդդիմության հորդորներին հակառակ շարունակում են կոշտ քաղաքականությունը։ 3 մարտի 16-ին փողերի լվացման կասկածանքով ձերբակալվել է վիդեոբլոգեր Աթա Աբդուլաևը, որին սպառնում է մինչև 10 տարվա ազատազրկում։ Ավելին, լրագրողների պաշտպանության հանձնաժողովի զեկույցի համաձայն Ֆրանսիայի Նանտ քաղաքում դանակահարվել է ադրբեջանցի վտարանդի բլոգեր լրագրող Մոհամադ Միրզալին, որը հաղորդումներ է պատրաստել լրագրողներին ճնշելու Ալիևի ու նրա մերձավորների փորձերի, կոռուպցիոն սխեմաների և նմանատիպ այլ թեմաների մասին։ Հարձակվողները փորձել են անգամ կտրել Մոհամադի լեզուն։ Տուժողի մերձավորներից մեկի խոսքով, COVID-ի ակտիվացման փուլում և հատկապես պատերազմի ժամանակ Ալիևի մերձավորները սկսել են նոր թափով հաշվի առդար տեսնել այլախոհների նկատմամբ, հարձակումներ իրականացնելով նաև Գերմանիայում, Ֆրանսիայում, Բելգիայում գտնվող վտարանդի լրագրողների հանդեպ։ Ըստ շրջանառվող տեղեկությունների, վերջերս Բելգիայում սպանված են գտել Վուգար անունով լրագրողի, հաշվի առդար են տեսել նաև իշխանությունների ակտիվ քննադատներից Օրհան Աղայևի հետ։ Աղմկահարույց իրադարձություններ են տեղի ունենում Բուն Ադրբեջանում։ Մարտի 15-ին ձերբակալվել է 4-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ, Ադրբեջանի ազգային հերոս Ռովշան Ակբարովը, որը մեղադրվում է 19 տարի առաջ Ուկրաինայում գործարար Էլչին Ալիևի սպանության մեջ։ Շրջանառվում են տեղեկություններ, որ նրան կարող են զրկել ազգային հերոսի կոչումից և գեներալի ուսադիրներից։ Խոսակցություններ կան նաև այն մասին, որ երկրի զինված ուժերում Ակբարովից բացի սպասվում են նոր ձերբակալություններ, որոնց շրջանում առաջինը նշվում է 3-րդ կորպուսի նախկին հրամանատար Խագանի Ջաբրայելովը, որը Ռովշան Ակբարովի հետ պաշտոնանք է արվել փետրվարի 8-ին։ Որոշ աղբյուրների համաձայն քրեական գործեր են հարուցվել 3-րդ կորպուսի հրամանատար Մայիս Բարխուդարովի եղբոր, ինչպես նաև 112 զորամասերի հրամանատարների հանդեպ։ Միջազգային անցուդարձից եւս մեկ նորություն, ակնկալվում է, որ Միացյալ Նահանգները հաջորդ շաբաթվա ընթացքում Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցներ կսահմանի 2020 թվականի ԱՄՆ նախագահական ընտրություններին ենթադրյալ միջամտության համար, երեքշաբթի հաղորդել է CNN գործակալությունը։ Այս լուրից ժամեր առաջ ամերիկյան հետախուզական ծառայությունը զեկույց է հրապարակել, ըստ որի Ռուսաստանն ու Իրանը ապատեղեկատվություն են տարածել, փորձելով ներազդել Ջո Բայդենի եւ Դոնալդ Թրամփի միջև 2020 թվականի նախագահական ընտրարշավի վրա։ ԱՄՆ-ի ազգային հետախուզական տնօրենի գրասենյակի կողմից հրապարակված 15 էջանոց զեկույցում նշված է, որ ընտրությունների տեխնիկական կողմի վրա ներազդելու նշաններ չկան, բայց ըստ զեկույցի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի թույլ տվությամբ ռուսական մի շարք կառավարական կազմակերպություններ գործունեություն են իրականացրել վարկաբեկելու համար նախագահի թեկնածու Ջո Բայդենին ու դեմոկրատական կուսակցությանը, աջակցելու նրա մրցակից նախկին նախագահ Թրամփին, ինչպես նաև խարխլելու հանրության վստահությունը ընտրական գործընթացների հանդեպ եւ սրելու սոցիալ-քաղաքական տարաձայնությունները Միացյալ Նահանգներում։ Ի տարբերություն 2016 թվականի ընտրություններին, Ռուսաստանի միջամտության մեղադրանքներին այս անգամ ընտրական ենթակառուցվածքներ մտնելու հակերային հարցակումների ակտիվություն չի արձանագրվել։ Փոխարենը զեկույցում նշված է, որ Ռուսաստան պետությունը եւ նրա վստահված անձիկ փորձել են ազդել ԱՄՆ-ում հանրային ընկալումների վրա։ Որպես օրինակ զեկույցում նշված է, որ ռուսական հետախուզության եւ Ուկրաինայի հետ կապեր ունեցող անձիկ ապատեղեկատվություն էին տարածում ենթադրյալ կոռուպցիայի մասին, որտեղ ներգրավված են եղել նախագահ Բայդենը, նրա որդի Հանթերն ու Ուկրաինան։ Իսկ ընտրություններից հետո Ռուսաստանի հետ կապված
Online դերակատարները փորձել են սրել ընտրությունների արդյունքների վերաբերյալ կասկածները, նսեմացնել Բայդենին ու դեմոկրատական կուսակցությանը։ Զեկույցում նշված է, որ ապագայում ևս Ռուսաստանը հավանական է շարունակի ներազդելու գործողությունները, փորձելով թուլացնել ԱՄՆ-ին։ Նրանք կարծում են, որ Վաշինգտոնը նույն կերպ միջամտություն է գործում Ռուսաստանում եւ այլ երկրներում եւ նման ջանքերը բնորոշ են աշխարհաքաղաքական ռազմավարական մրցակցությանը։ Իրանի գործողությունների մասին զեկույցում նշված է, որ Թեհրանը նույնպես թաքնված բազմակողմ գործունեություն է վարել վնասելու համար Թրամփի վերընտրությունը, բայց ակտիվորեն չի աջակցել Բայդենին։ Իրանի գործողություններն առաջին հերթին նպատակ են հետապնդել ԱՄՆ-ում, խարխլել վստահությունը ընտրությունների եւ ինստիտուտների նկատմամբ ու խթանել հասարակության պարակտումները։ Արգելի հայրենակիցներ, այսօրվա համար այսքան ենք պատրաստել, մնացեք խաղության, մենք հանդիպելու ենք վաղը։ Ստուդիայում աշխատեց Վրուիր Թադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանն էր, աշխարհում օրակարգ փոխող նորություններով կհանդիպենք վաղը նույն ժամին հորիզոնի ուղիղ եթերում։ Մնացեք խաղությամբ։ Անդրե Բողոսյանի իրավաբանական գրասենյակ։ Եթե ունեք իմիգրացիոն, քրեական, անձնական վնասվածքների կամ ավտովթարների հետ կապված հարցեր, դիմեք մեզ։ Ես փաստաբան Անդրե Պողոսյանն եմ։ Պատրաստ եմ ներդնել իմ ողջ ներուժն ու ջանքերը ձեր իրավունքները պաշտպանելու համար։ Մեր գրասենյակը գտնվում է 730 North San Fernando Road, Los Angeles, California հասցեում։ Անվճար խորհրդատվության համար զանգահարեք 818-507-8029 կամ այցելեք մեր վեբկայքը www.bogosyanlo.com։ Սիրելի հայրենակիցներ, համաճարակի երկարաձգման հետ կապված Salad Master ընկերությունը փոքրինչ եւս երկարացնում է այս ընթացքում առաջարկվող զեղչային իր աննախադեպ պայմանները։ Տեղեկացնենք միայն, որ այս պայմաններով առաջարկվող ապրանքատեսականին սահմանափակ է։ Ուստի օգտվեք ստեղծված բացառիկ եւ միգուցե վերջին հնարավորությունից աշխարհի լավագույն կացաները երբեմնի առաջարկվող ամենալավ պայմաններով ձեռք բերելու։ Salad Master, առողջ ծնվելու հնարավորություն ձեզ եւ ձեր սիրելիների համար։ Eating Right, մենք ներկայացնում ենք առողջության եւ հարմարավետության երաշխիքները։ Armas.